Իլհամ Ալիևը երբ որ եկավ իշխանության, ինքը կամաց-կամաց սկսեց փոփոխությունները։ Ներքին զորքերը, որը որ իր սեփական հոր, սեփական կաշին էին պաշտպանում, ներքին զորքերի հրամանատարը փոխվեց, դառավ պաշտպանության նախարար։ Եվ այդտեղից շատ բան սկսեց փոխվել, որովհետև ներքին զորքերը մշտապես վարժանքների մեջ էին թուրքերի մոտ։ Դե կաշին պաշտպանելու խնդիր կա։ Նու մշտ բանա այսօրվա այդ փայլուն գլոկանոսեսները որ կան, գլոկակիրները ոստիկանության, խեն իրանց տենց լավ նայում, դե կաշի են պաշտպանում։ Հա, այդ նույնը այսօրվա պաշտպանության նախարարը բանի, թուրքերի, ինքը ներքին զորքերի երկար հրամանատար ա եղել, երկար ժամանակ ներքին զորքերը բարձր մակարդակի վրա հանելով, մարզվածությամբ, բանը, տարբեր ստորաբաժանումների իրար հետ խոսալ, то есть учենիաներով, բաներով խեղտացել իր անձնակազմը։ Ու երբ որ ինքը եղավ պաշտպանության նախարար, արդեն պարզ էր, ուր է այս ամեն ինչը գնում։ Փախչելու տեղ չկա։ Բաժանորդագրվիր եւ իմացիր ավելին։